Շնորհակալություն, հաջորդ հարցը Հանրային հեռուստաընկերություն։ Պարոն վարչապետ, Ռուսաստանի նախագահի հետ ձեր վերջին հանդիպման ժամանակ խոսել էիք ՀԱՊԿ-ի մասին խոսելով կարևորել էիք, որ նույն տեղում անընդհատ չմնանք ու առաջ շարժվենք։ Եթե խոսքը այդ կառույցին Հայաստանի անդամակցությունը ապասառեցնելու մասին է, ինչ զարգացում կա այդ առումով։ Ու նաև մյուս կողմից էլ դուք առաջ շարժվելու մասին եք խոսում, բայց գործարարների շրջանում տեղեկություններ կան, մտահոգություններ կան, որ Ռուսաստանը որոշել է արգելել կամ առնվազն խոչընդոտել գյուղմթերքով մեքենաների մուտքը Ռուսաստան։ Այս մասին, եթե տեղեկություն ունեք, ինչ քայլեր են ձեռնարկվում։ Ես ճիշտ ասած այդ մասին տեղեկություն չունեմ եւ գոնե այս պահի դրությամբ ինձ նման տեղեկության մասին չի, մենք այդպիսի պաշտոնական տեղեկություն չունենք։ Ինչ վերաբերվում է առաջին հարցից, մեր նախընտրական ծրագրում շատ հստակ գրված է, որ մենք ՀԱՊԿ-ում աշխատանքները ակտիվացնելու վերաբերյալ միջոցներ չենք ձեռնարկի։ Այսինքն ձեր ասած ապասառեցումը չի նախատեսվում։ Մենք դե յուրե եւ վերջնականորեն դուրս կգանք ՀԱՊԿ-ից, թե դուրս չենք գա, այդ ուրիշ խոսակցություն է, ես չեմ կարող ասել։ Եվ հետեւաբար կգործենք ըստ իրավիճակի։ Նույն տեղում չմնալը վերաբերվում էր հարաբերություններին։